Այ սենց էլ սկսում ենք մեր առավոտը։ Բարի օր բոլորիս և կարելի ասել բարի ախորժակ։ Բարի լույս, երեխեք ջան։ Հələ քնելիս չենք զարթնել, մաման ու հարսանան մեր հարցեր լուծեցին այսպես, հա, կարելի ասել։ Մենք արդեն հասել ենք, ամեն ինչ նորմալ է, երեխեք ջան։ Դե տեսել են արդեն նախորդ վլոգում, որ մենք արդեն հասել ենք։ Հա, քնեցինք, հանգստացանք։ Հիմա նախաճաշ ենք ու տեսնենք ինչ նախաճաշ չի, չգիտեմ, Էսի արդեն ճաշ, նախաճաշ, դե հիմա սաղ իրար հետ է։ Հա։ Սուրճը վայելել ենք արդեն առավոտվա։ Ասենք ձեզ ասենք բարի Թարմ գաթայով։ Հա, իմ սիրած գաթան է։ Բան է, գառնի գաթա է, չէ՞։ Հա, երևի ճիշտ։ Մամ, էս գաթեն գառնի է, չէ՞։ Տնական է, այդ որ ես սիրում եմ։ Այսօր երեխեք ջան, Ամեն գործ էինք անում։ Հա։ Դրա համար էլ ակնոսոր աչքերից է։ Ո, դա էլ կարտոշկ են։ Թազա կարտոշկ է։ Էդ էլի Հայաստանի լավ ամեն ինչը։ Կարտոշկն։ Արմ պամիդոր ուտելիքը, նենց էլ գնացինք մի 5 կիլո քաշ ենք հավաքը, մտանք Իսպանիա, տենանք ինչ անենք։ Սերոժը ոնց արեց, որ քաշ գցի նոր գա, բայց հիմա ստեղից ես ավելի շուտ կհավաքի, քան թե կգցի։ Նրա ուտում եմ, իշտեմ չխարեմ, գոհ եմ։ Ինքին։ Всё, երեխեք ջան։ Պապան Արմենը աշխատանքի են, սպասում ենք, որ գան։ Ուշանում են, զանգում ենք, անջատում ենք, քանի որ պատրաստ էր ուտելիքը, մենք սկսեցինք։ Այո, մեզ բարի ախորժակ, ձեզ էլ լավ օր, երեխեք ջան։ Այո։ Ինչ, այսօր տեսնենք հələ ոնց են կազմակերպում, ինչ ենք անում։ Տեսնենք ինչ ենք նկարահանում, ինչ ենք ներկայացնում ձեզ։ Ու տենց։ Համարում ենք օրը սկսված։ Սկսված։ Կհանդիպենք, երեխեք ջան։ Այո։ Всё։ Գնացինք։ Մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտումներ։ Քվեարկում ենք։ Ընտրություններ 2021-ին քվեարկում ենք։ Երևանի Ինչ ա, Դեյզի, դու էլ ես ուզում մասնակցես ընտրություններին։ Հա? Քո ձայնն էլ ես տալի։ Սուս մնա, Դեյզի։ Դեյզի, լավ, հասկացանք, որ վախեցել ես։ Ի։ Կար Նար ջան։ Այո։ Ու ինչի համար իջար, ախպեր։ Սրա փաստորեն։ Էդ ինչ անգել, կանի տե, կանի, կանի տե։ Մի շարժվի, կանի էլը։ Դա ինչ է։ Չգիտեմ։ Ոնց չգիտեմ։ Բա որ վեկալ եկել ես, ինչ է։ Գլխակներից վերցնել։ Հա, հիմա քեզի գլխակներ հետաքրքրեմ, թե ինչ է։ Գլխակի համար է, չէ՞։ Հա, մեկ էլ Բան էիր ուզում ասեիր։ Հա։ Դե ասա, էլ կարող ասես տեղ հասնի։ Չէ, ասած դժվար։ Հա, դե լավ, լավ։ Ես էլ ասեցի լուրջ բան կա, թեմա կա, այն էլ։ Հա, ուզում էի ասեմ, մի հատ դվին սարքեն ստեղ։ Ինչ սարքեին։ Դվին։ Դվինը ո՞րն է։ Դաշտ էլի, ֆուտբոլի դաշտ։ Հա, ֆուտբոլի դաշտ սարքեին, Հա, որ որտեղ մի հատ է, էլի բավարար չի էլի։ Հա, բա ես էլ եմ այդ կարծիքին, էլի։ Ստե անպայման մի հատ խաղահրապարակ ա պետք։ Ասում մեր հայաթում են շենքի հետ մի Մի շոր մի տեղ էլի կազմակերպեին, այո, որ երեխեքը մի քիչ սպորտով զբաղվեին, ցենց գեր չլինեին։ Չէ, ոնց որ Նարեկն ա, նենց որ աշխատում ենք, աշխատենք։ Դե դա տեսար, ասելիքդ ասեցիր։ Որ ասելիքը անեն, ես իրանք ընտրեմ։ Դե վсё, ախպեր, էդի ապագայում։ Այ Դեյզի։ Դեյզին էլ էր անհանգստացած, Նարո։ Հաչում մաչում էր։ Հա, գիտեմ։ Ինքն էլ էր ուզում իջնել։ Հա, ինքն էլ էր խաղահրապարակ ուզեմ։ Ինքն էլ իրանց խաղահրապարակն էր ուզում։ Շնային տան։ Այտենց։ Դե լավ չէ։ Դու Դեյզի կպեք ձեր գործերին։ Նարեկ ջան, ինչ կա, ախպեր։ Բան չէ։ Գնացիր, քո բողոքը ներկայացրեցիր։ Չէ, դե Եկար, հիմա էլ մառոժնի են առել։ Չէ, կատակ ենք անում։ Նարեկս հացը կերավ վերջացրեց, որոշեց պաղպաղակ ուտի ու հիմա էլ որոշել է, որ անբոքսինգ անի։ Հələ պայ տեսնենք էդ ինչ պաղպաղակ ես ուտում։ Ասկի։ Դուբայի շոկոլադով, հա։ Պիստակն է մեջը։ Պիստակով, հա։ Ու սենց տեսք ունի։ Այո, հիմա բացեք եւ փորձարկեք, խնդրում ենք։ Այո։ Սենց տեսք մի ունի հատ էլ։ փակած։ Այո, այո։ Հետո Բացում եմ։ Այսպես Օ, տեսք ունի։ վատ տեսք չունի, փորձիր։ Այո, համով է, շատ համով է։ Հələ։ Դե լավ, աղբերս, դե անջատեմ, հա? Հետո մենք էլի կմիանանք։ Այո։ Այո։ Կարևորը մենք փորձարկեցինք պաղպաղակը, շատ համեղ էր, շատ ախորժալի տեսք ուներ։ Всё։ Всё։ Հանդիպենք։ Անկար ջան, Նարեկից հետո դու քո unboxing-ն արա։ Նարեկը նոր unboxing էր անում։ Երեխեք ջան, տանս եկա։ Ուլիմիատնակ, ինչ գեղեցկություն ա տուփով, հավեսով։ Ու մեզ Մենակ տուփ բերել ա, ամեն ինչ արժի, բա մեջ ինչ ու անգե։ մեզ բերել ա գաթա։ Ալո։ Բա տեսքը, տեսքը։ Բռնես ուտես։ Տաք ա ինքը։ Ափսոս։ Ափսոս չի։ Բաստուրմը լավաշ է ուտում։ Թե չէ, դի կուտեի։ Դու Հեսա մնամ չետո։ կփորձենք։ Վաու, կոֆեն էլ ախր նոր ենք, է խմել։ Մայրիկ։ Սրա մեջ Հա։ Բարև, քուր ջան։ Մայապրի պետք է։ Էսի մայրիկ ա հենց։ Հա, այդ Հա, հա։ ռեստորանում կողքից տեղ ունեն, խմորեղեններ, բա ոնց որ Բատնից տնական անուշ ա։ Տաք էլ ա։ Տեղը տեղն է։ Ափսոս, ես նորասեր բերել կոֆե չէի խմի։ Արա ինչ իմանայ ախպեր Թող ջան։ նայ, դի պայծ եկուտ խմի։ Մամա Չէ, պապան բա ջան, ես էսի իրանց համար առնում եմ բերում։ Էսի եկուտ ինչ, էսի էս ջուղայա, ուպակով կանենք, դնենք տեղը, հեսա մեր կոֆե կխմենք։ Հելո պնա։ Արեք ներս։ Նստի աղբերս։ Լուսերն են տալու, բավարարին էր աղբեր։ Ես մի 20 րոպե եկել լուսերը։ Էն Աննա մեկը հեռախոսով զանգում ա, ասում ա, Եվրոպայից եք եկել, բողոքում եք։ 27-ը զանգը, ձեն չկա նոր ջոգում, բան կուրասե այս լույս չունենք։ Հաշկերը ցաված։ Էդ ինչ մոտիկաց է։ Որ ջանա դե Որ ջանա դե Բավեք։ Դե իսկ է։ Հələ Մնացածը որ դուք ես տեղավորում։ Հասիկ, հալուստես, չէ՞։ Մենք ենք եկել Ամերիկա։ Նա մաթուր բերել։ Հումորի մեջ որ կա, որ ասում են։ Քուրը քեզ քաշեմ մեր կողմից, թե չէ։ Էլ երկու կաշի թող Քուրը կողմից քաշեմ։ Նա օքեյ տուր։ Ես դες Բրդունջ չէ, ես կդնեմ, դու բրդունջ կանես։ Ya, var mı? Լավաշ ինտեղ սևան կա, քյավաբի լավաշ կա։ Բարով տեսանք, քուրը ջան։ Ինչ ես ուզում կան։ Խորա։ Բարով տեսանք։ Բարով տեսանք։ Բարով տեսանք, Բարով եկաք, Վանա։ Դուք էլ բարով եկեք, երեխեք ջան։ Բարի Տեր Աստված։ Որը բարին կատարես, խաղաղություն տաս աշխարհին, հատկապես մեր հայոց աշխարհին, մեր ժողովրդին խելք ու միտք, ճիշտը դրես։ Այո։ Երեխեք ջան, ողջ եղեք, առողջ եղեք, ուրախ բաների հանդիպեք, ուրախ առիթների հանդիպեք։ Ապրեք բոլորը, որ եկաք, ապրեք։ Մտնենք Եվրոպա, ճամփեքը բացվի, շուտ եկանք ուրախ բերներով իրար տենանք։ Համեցեք, համեցեք։ Ես մտել բաժակով նորից կարող խմեմ, որ Աստված մատոր նորիկի հոգուն հանգստություն։ Այո։ Կիսո ջան, նորից նորից կրկնում եմ, Բալվան ջան, ինչ ասեմ, ձեզ համբերություն, ձեզ միասին նայել մեզ, որտեղ այս աղին Շուրջ երևի արդեն 25 տարի է, Խնամի եք ու բարեկամ հարազատ ենք, ու այո, այն մարդկան էլ լավ խնամի, օրվի բաժանք այդ 1000 օղմի կարլաս են իրանց հարսանիքին բաներ վիդեոներ կա, խուպը գլորել է արել է պռնկին հանդենեցին բոլոր խնամիների առումով։ Բոլորս էլ ինչ-որ տեղ թերություն ունենք, բայց որ ասենք զուտ մարդկային ենք, այդ միանշանակ։ Չհասցրեցինք երկրորդ հանգիստը կազմակերպեինք։ Ողջունում ենք, էս ես հատուցում եմ Նորիկի հոգեբանության համար, Նորիկից ասի նաև քրոջս Էմմայից։ Գնաց ասավ իրավունք ասում, Ես կյանքում չեմ մոռանա, որ եկել եմ Հայաստան, Մարտին որ մահացել էր, երբ եկան հասնելու, իմ էդի գիտես ինչ, իմ համար ինչքան մեծություն էր։ Ես որտեղ նստում եմ, ասում եմ, հա, ոսկի կին։ Ես Հոգի լուսավոր է։ Հաջորդ տարին ասացեք, Քիչ քեզ էլ համբերություն, բալա ջան։ Եք ջան, քան որ թեման գնաց այդ ուղղությամբ, բերեք մի հատ էլ ես կենաց ասեմ, Ուրո ջան, երախի մենք ենք խմողը, հիմնական, բերեք էլ լսեք։ Ես ում խմեմ մեր հոր սեփական անձնական կարծիքն է, սուբյեկտիվ կարծիքն է։ Ընդհանրապես մեր ազգը դա ոչ թե գլուխ բան, որ ես ասում եմ, իրոք աշխարհին շատ բան է տվել, շատ-շատ բան է տվել, բայց այդ աշխարհից շատ քիչ բան է ստացել, շատ քիչ բան։ Էդ էլ գալիս է նրանից մեր մենտալիտետից։ Մենք շատ հավատացյալ ենք, շատ հավատում ենք, հավատում ենք մարդուն, բերան բանախոս դուրս գալի, ասում ենք ինքը ճիշտ ասում է, չգիտենք որ տակը ինչ կա։ Այդ համար այդ վիճակն ենք։ Ոչինչ, էլի ասեմ, էդի ոչինչ որ ասում եմ, այսօրվա տեխնիկայի զարգացման, չգիտեմ, գիտության զարգացման, չգիտես ինչի զարգացման առումով արդեն տարածքները էական չի, առաջ եթե տարածքները էական էր, թե ինչ տարածքի մեջ ես դու։ Այսօր տարածքները այդքան էական չեն։ Կարևորը քու ինտելեկտն է, քու գիտությունն է, քու զարգացումը համար։ Իմ ժողովուրդն խելքում է, որ կարողանա գնահատի իր փոքր դերբերումը, բայց կարողանա գնահատի ու դեր կանի փոքր դերբերումը։ Ողջույն ենք։ Մենք Աստծո գոհ ենք, որ մեզ հաշիվ են տվել Կարա ախպեր ես։ Ո՞նց ես։ Սա հոսոս։ Ոյ կորա։ Ոչ բան չես։ Վայ, ճուտեր։ Գոյովացել ենք տղեն, պամինազևան, գոյովացել սիրուն ասում։ Գիտես, ծանելով ինչ եմ անել սա։ Եվ դա է ասել, Մերսի, ասես դու գիտեի, դու չէի։ Մենք պարտիզան ենք։ Բարի Ոնց ես։ Լավ բան։ Ինքն իրեն չի ֆիլմում։ Ո՞ր։ Նստենք սա մի հատ կոֆե խմենք, թե փագա։ Ինքը կուրսեր էր տարածքից։ Ես մի բան էլի տենց գարեջրի հետ զբաղվելու։ Բանը տեսականի ունենք, չիպս ունենք, այդպես ֆստխով, այդպես։ Ֆստխ մի հատ։ Մենակ է։ Հələ որ է։ Հա, մի հատ էլ ջուր ուզեմ քեզի։ Ես չեմ ուզում, կարող ընթացքում ուտելու բան ուզեմ, չեմ։ Հա։ Կամ էլ չէ։ Դե բե մի անգամից մի բան ուզենք, ես էլ գարեջրից հետ չրթեմ։ Դե դա քո չիպսը եղա։ Հեսա տեսականի նայեք, ստեղ 5 ինձ բաղադրիչները տեսականի ունեն, հեսա ջերդիով։ Հա։ Էսի որ բերեցիք, ես էլ կխմեմ ու ավտոն կմնա ստե, չէ։ Առանց ալկոհոլ դե բերեն։ Չունեք գարեջուր։ Չէ, դի չի Առանց ալկոհոլ։ խմել արդեն։ Ինձ մենակ սրանից Հա, մի հատ ջերկի, մի հատ սրանից։ Հա։ Всё։ Կարող այդ պուճուրը քիչ ելնի Կիլիկիայի մեծ ինձ բերի։ Ռազլիվ ունեք։ Չէ, ռազլիվ չունենք։ Հա, մենակ պուճուր մնա։ Հա, 0.33-ն է մեր։ Այս Սաղ պուճուր է մեր մոտ կաֆեները, ախպեր։ Հա, դե ուրեմն լավ, այդ որ առաջին Կիլիկիան։ ուզեն է, Կիլիկիան։ Всё։ Դե որ տենց է, տենց է։ Կներեք, մի հատ է պուճուր կոլա։ Դե էսի ոնց որ շատ ընտանեկան վիճակ է, որ ռազլիվը լինի, կարող է տենց քուչի ժողովուրդը Չէ, ընկեր։ պիվա խմելու։ Հասկացանք, եթե լա տենց, բայց բանը այնտեղ էլ կան տենց խմողներ։ Սիրուն իրանց համար մի հատ անկյուն որ նստում են, իրանց համար իրանց գարեջուրն են խմում։ Բայց սենց իրանք բան ունեն, էլի, ավելի շատ վաճառքում են։ Ռազլիվով դու մեծ ուզում ես ու քաշում ես վրա։ Իսկ սենց փոքր-փոքր են բերում, ավելի թանկ է նստում։ Ռազլիվն էլ համով է։ Հա։ Ռազլիվն ավելի համով է, քան թե շշի մեջ կամ բան, հեշտյա բաների։ Ես սոսի համարը չունեմ։ Ասենք որ օդում ենք։ Հələ դու ստե հավաքի, ես իրան զանգեմ։ 094։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մեկ բաժակը բավական էր։ 25, 19, էդի լավ չի։ Այնտեղ, Ահա։ Դու բացեիք ջուրը։ Շնորհակալություն։ Всё։ Կիլիկիա։ Խմում էին մեր արքաները։ Ինչ անեմ, ոչ։ Դնգդնգոց է։ Ոչ չկա։ Ճիշտ է, եղանակը գարեջրի չի, այս բոլոր դեպքերում։ Պանտանները բաց են։ Ուրեմն անձրևը պրծնում է։ Էսի ձուկի կա, չէ՞, ապ։ Չէ։ Մսոտ բան է։ Իզուր կոֆե ուզեցիք, ես քեզ ասեցի։ Չէ, արա, շատ արա։ Հանենքը զրկելու դիտի չի ակտա, պրոստը ռադ արա։ Օպա, ակտասի հիշա։ Մոտ ակտում եմ մտել։ Մտից։ Բարև ձեզ։ Լավ ենք, դուք ո՞նց եք։ Այտենց։ Էլանք մենք մեզ լավ զգալուց հետո։ Աջան, առաջարկը չի եղել։ Գնացին կապեր։ Ուրեմն էս Քիսո ջան, էս քծի մարդը սաղ օրը քշել ա տալիս ինձի, մի հատ գազ չասիր, Կայնի ախպերս մտ, բոլորին լցենք հլը։ Քրիստ։ Դու քո ասածներին հավատում ես։ Հա, Քրիստ։ Կարող է դու լցես, ազիզ։ Ամուսինս ինձ ստեղ է, ես չեմ լցնում։ Ամուսինդ քծի բան է։ Սաղ իմ ամուսինը քծի։ Вообще-то մի տարի է։ Всё, Դեյզի, արի կյանք։ Դեյզուկ, Ես էլ հեյք անեմ։ Դուս են գնում, արի, դուս։